COVID-19-ի մասին լուրերին հետևելով Դավիթն անհանգստանում էր, բայց չէր կողմնորոշվում։ Պատվաստվել թե չպատվաստվել։ Արդյունքում հետաձգեց պատվաստվելը, պատճառաբանելով, որ ռիսկի խմբում չէ։ Բայց COVID-19-ով հիվանդանալուց եւ դրա հետևանքներից ոչ ոք երաշխավորված չէ։ Վիրուսը շատ արագ է տարածվում, եւ զարմանալի չէ, որ Դավիթը շատ շուտով նկատում է առաջին ախտանշանները. Բարձր ջերմություն, գլխացավ, մարմնիցավ, համի եւ հոտի կորուստ։ Շուտով դրանց ավելանում է նաև սրտի առիթմիան։ Քիչ անց ախտահարվում են թոքերը եւ շնչելը գրեթե անհնար է դառնում։ Ցավոք Դավիթը չի խուսափում նաև երկարատև COVID-ից։ Այն կարող է հայտ գալ 10 վիրուսակիրներից մեկի մոտ։ Այս դեպքում ախտանշանները դեռ շատ երկար չեն վերանում եւ լուրջ վնաս են հասցնում մարդու հոգեկան եւ ֆիզիկական առողջությանը։ Ամեն ինչ այլ կերպ կընթանար, եթե Դավիթը որոշեր պատվաստվել։ Արդեն ապացուցված է, պատվաստումը COVID-19-ի դեմ պայքարի լավագույն միջոցն է։ Պատվաստման ամենատարածված կողմնակի ազդեցությունը ձեռքի ցավն է։ Պատվաստումից ժամեր անց Դավիթը ներարկման տեղում ցավ եւ կարմրություն նկատեց։ Երեկոյան անհանգստացրեց նաեւ գլխացավը, թուլությունն ու բարձր ջերմությունը։ 1-2 օրից նա լիովին առողջ էր եւ հանգիստ, որ COVID-19-ից պաշտպանված է։ Ընտրությունը քոնն է, պատվաստվիր և կանխարգելիր։